իմնեն ջարանը, կես մետր էլ չկա, ես ընդեղ քնում եմ, ուրեմ առաջի հարկի, 12 դրոպ, 3 առաջին հարկի բնակիչ եմ, Վարդան անունս, ուրեմ բերել են, միացրել են, Երաֆազ հոսանք, ես ընդեղ քնում եմ, ու շատ մոտա գազի տրուբային, բացի դրան, իջացրել են այստեղից, որը որ մետաղական տրուբայա, և մեր երեխաները ամեն օր ստեղ խաղում են, եթե մի հատ հանկարծ հոսանքի ուրեմը բռնկում լինի կամ միանա այդ տրուբային, անձրևիցա եվ այլը, մեր երեխաներից մեկը պետք է հոսանք հահարվի, բացի դրան, ուրեմը ես մեր ես կացայատան, շենքի դիմացի կացայատան քառակուսի մետրը, 200 քանի քառակուսի մետրա, իրանք բերում են մեզ, նախ չեն գալիս սեփականատերերը, մեկ բազմիցս անգամ, 3-4 անգամ խնդրեցինք, որ խնդրում եք, եկեք, հանրային քննարկում անենք, մի գուցե մի բանի հայտարարի կգանք, էլի, ահա, չեն գալիս, բացի դրան, ուրեմը, այստեղից, միջև, այս շենքից, կացայատնից, միջև մեր մուտքը, 12 դրոբ 3-ի մուտքը, 9 մետրա, ես մետրով են օրը չապել եմ, իրանք այս սյուները խպում են, 5 մետր մեր հանրային հաշվի չեն առնում, ոչ մի հանրային քննարկում չի եղել, մի քանի օր առաջ իրանք ներկայացնում են, որ այս փողոցը պետք է ընդհանրապես փակեն, մեր բողոքների, մեր կռիվների, չգիտեմ ոնց ասեմ, եկան մի քիչ մեզ բան են էլի արել, հայերեն ասեմ ադաժենի արեցին, զիջեցին, հիմա չեն փակում, որովհետև այս 12 դրոբ 4 շենքի մուտքը ընդհանրապես փակում է, եթե ընդեղից փակեցին, ես էլի մի մետր ես եմ փակել, ուստեղից ոչ մի մեքենա չի գնալու, այսինքն այս 12 դրոբ շենքի 4 շենքի բնակիչները զրկվում են մուտքու ելքից, մենակ կարող են ոտով մեկ էլ ջորիներով գնան, հակուղում մեջ եք մտնում, հիմա մենք ինչ ենք, ոչկողությունը ալիկ բարձրացնեն, սա լրիվ դիտավորյալ է, ինչու են այսպես, բնակիչները այդքան չկան, ինչքան ոստիկաններն են ոստիկան, ինչ ենք անչ, ստեղ ահաբեկչություն ենք անելու, մենք ահաբեկիչ ենք, առավոտվա 8-ից նստած են, ես առավոտյա ժամը 8-ին գնացի, որ թույլտվություն վերցնեմ կամ, արդեն իսկ ոստիկանները ստեղ էին, հիմա երբ որ ես ոստիկաններին խնդրում եմ, ասում եմ, լավ դուք ինչի հիման վրա եք եկել էստեղ, իրանք ասում են, դու ձեր գործով զբաղվի, մեր գործը ենց նայա, որ դուք ինչու համար եք եկել այստեղ, 150 բնակարանի բնակիչների պահանջը անտեսում եք, մի հատ ինչ-որ կակոյի նիբուց հայերեն ասած, սեփականատիրոջ շահերն եք պաշտպանում, չի կարելի այսպես, ես օրենքի աշխատող եմ, օրեկան, ամսեկան ես իմ քանի հատ օրենքի նախագիծա գալիս, ես բարեմ տայս, լավ, մեր երկրում պետք է որ գործի ես օրենքը, թե ոչ, ոստիկանները պետք է օրինական շահերը պաշտպանեն, թե անօրենների որոք որ բաները, մենք գնացինք խնդրեցինք Ավինյանին հանդիպում, Ավինյանը մեզ տարավ MBC տեղ, ափսոս ես չգնացի, էլի, որովհետև ընդեղ մենք 3 հատ պահանջ ունեինք, դա կասեցնել շինարությունը միջև փաստաթղթերի օրինականությունը համապատասխանի, երկրորդը ուրեմը հանձնաժողով ձևավորեն իրանց իսկ կառույցի, ով որ տվել այս թույլտվությունը շինարություն կատարելու համար, մասնագիտոր են ուսումնասիրել, եթե պետք է մենք էլ կգնայինք անկախ փորձագետների, այդ շինարական փորձագետներ կհրավիրեինք, և երրորդը հանդիպում Ավինյանի հետ, այս 3 բանից ոչ մեկը մեզ չտվեցին, այսինքն մի ժամ լոլո կարդալուց հետո մեզ ասում են, որ դա օրինական է, բողոքենք դատարան, որպեսզի մենք բողոքենք դատարան, 2 տարի դատը կարողա ձգձգվի և այս շինարությունը արդեն կլինի, բացի դրան, ես ապրում եմ առաջին հարկում, դուք պատկերացնում եք, ես ասինքն պետք է գնամ ուրիշտեղ, 2 տարի եթե ստեղ շինարություն լինի, ես պետք է գնամ Վարձով բնակարան գտնեմ, որ ուրեմը ապրեմ,
որովհետև դր էսա, այսօր էլ անօրինական եւ կաբելն են քաշում, այդ մալուխն են քաշում էլեկտրական եւ իրանց զորով, ուժով ուզում են իրանց բաները առաջ տանեն։